Եկեք այսպես ասենք, մասնավոր անձանց կարծիքները թույլ տվեք չմեկնաբանեմ, օֆիցիալ Հայաստանի Հանրապետական կուսակցության կարծիքը երբ որ լինի, հարց տվեք, դուք օֆիցիալ կարծիքը կուսակցության լսել եք, ոչ, երբ որ լինի, այն ժամանակ խոսենք, դա իրենց մասնավոր կարծիքն է, կուսակցությունը դեռ որոշում չունի, կուսակցությունը հենց որոշում ունենա կհայտարարեն։ Ասաց, որ Հայաստանը մաշվում է, Հայաստանը բիզնեսի վայր չէ, ծանոթ եք նրա այդ երեկվա ելույթին։ Ձեր մեկնաբանությունները կուզենայի լսել եւ գրեթե բոլոր սփյուռքահայերը մտավախություն հայտնեցին, որ Հայաստանում արտադրանք գնալով շատանում է եւ հետզհետե Հայաստանը կդատարկվի եւ նախագահի այն խոսքը, որ ներգաղթ պետք է կազմակերպենք, հետեւաբար նպաստավոր պայմաններ պետք է լինեն։ Կխնդրեի ձեր մեկնաբանությունները հանել հաջորդ երկրորդ Որպեսի նախ եւ առաջ ես ուզում եմ ասեմ, որ միգրացիոն պրոցեսներ բոլոր երկրներում կան։ Եվ այնպիսի իրավիճակ չի լինի, որ անկախ նրանից, թե մեր կյանքը որակապես ինչքան լավանա, միգրացիոն պրոցեսները կկանգնեն։ Ելքում մուտքը դրական միտումների իհարկե հարաբերակցությունը կփոխվի։ Այդ իսկ պատճառով ինչ պետք է անենք, պետք է այնպես անենք, որպեսի Հայաստանը դառնա ապահով, զարգացող երկիր։ Դուք օրինակ հաջողությունը ի՞նչ եք ակնկալում։ Մի րոպե։ Կարո՞ղ եք ինձ։ Շատ լավ։ Կարո՞ղ եք ինձ լսել։ Օրինակ, դուք կառավարության աշխատանքի ինչպիսի գնահատականներով եք կարծիք կազմում։ Ձեր մաշկը մի զգացողություն ունի, մեկ ուրիշի մաշկը ուրիշ, ո՞նց ենք տարբերելու։ Այդ իսկ պատճառով հարգելի լրագրողներ, մանավանդ տնտեսական ոլորտում աշխատողներ, ամբողջ աշխարհը ընդունել է հայտանիշների համակարգ, որով գնահատվում է կառավարության աշխատանքը։ Մենք այս մեկ ամիսը սկսել ենք հաշվետվություններ տալը եւ ձեզ նույնպես տալիս ենք։ Ընթացիկ մեր ցուցանիշները լավագույն են ԵԱՏՄ-ում, տարածաշրջանում, ԱՊՀ-ում։ Բավարար է դա, որպեսզի մեր քաղաքացիների բոլոր խնդիրները լուծենք։ Ոչ, որ քաղաքացիներն են իրենց մաշկի վրա ինչ որ բան զգացել, որը չէ, շատ սուբյեկտիվ գործոն է, բայց մենք հստակ հաշվետու ենք, ինչ է կարել 62% տնտեսական աճեն կարել, 12.7% արդյունաբերության աճեն կարել, 21% արտահանման աճեն կարել, 28.5% ներմուծման չշարունակեմ, տպած է։ Բավարար է դա, որ մենք բոլորս լավ զգանք մեզ։ Ոչ, ավելին, որևէ երկիր չկա, որ բոլորը բավարարված են, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի իր կյանքի որակը փոխելով իր պահանջներն էլ են աճում։ Այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները ուզում են որակապես իրենց կյանքը փոխվի։ Հնարավոր է մեկ տարվա մեջ բոլորինը փոխվի։ Ոչ, այդ իսկ պատճառով, եթե մենք ուզում ենք առարկայական խոսենք, այ ոչ թե էմոցիոնալ, մաշկի վրա չենք զգացել, շատ սուբյեկտիվ, անչափելի գործոն է։ Դե ես ձեզ հաշվետվություն եմ տալի թվերով, թվերի հետ կապված խնդիր ունեք, հարց ունեք, սիրով։ Նախ եւ առաջ ես ձեզ ասեմ, մեր սփյուռքահայերի հետ հարաբերությունների ժամանակ կա եւ օբյեկտիվ գնահատականներ, կա եւ սուբյեկտիվ գնահատականներ։ Շատերը անհաջողակ լինելով բիզնեսի մեջ, շատ քիչ բիզնեսմեն կա, որ ընդունում է, որ ինքնա ռիսկը սխալ հաշվարկե եւ յուրաքանչյուրին մեղադրում է։ Մենք նաեւ ունենք մեր հայրենակի սփյուռքահայեր, որոնք գալիս են Հայաստան եւ Հայաստանի Հանրապետությունից, կառավարությունից սպասում են այն, ինչ որևէ երկրում չեն սպասում։ Իրանք որևէ երկրում չեն էլ երազում, որ այսպիսի ընդունելություն կամ պայմաններ կլինի։ Բայց որ մենք ռեգուլյար պետք է աշխատենք, որպեսզի անվստահության մտնելորդը, եթե այդպիսի նկա կոտրենք, դա փաստ է։ Ինչու՞։ Փաստ է, պետք է դրա վրա աշխատենք։ Պատասխանել եմ այդ հարցին։ Ես պատասխանել եմ այդ հարցին։ Այդ հարցը դուք 17 անգամ ինձ տարբեր ձևով տալիս եք։
Հաջորդ հարցը։ Վարչապետ, 5 տարի առաջ Ասկան ժողովում երբ ստացեցիք, ցույց տակ ուրիշներն էլ հարցան։ Խնդրեմ։ Ես չգիտեմ, եթե ինքը տամ էս փաստեր, մենք շատ հետևողական այդ ուղությամ գնալու ենք, որովհետև մենք չենք կարողանալու տնտեսությունը զարգացնենք, եթե սեփականության նկատմամբ վստահություն չլինի, բիզնես կանոնների նկատմամբ վստահություն չլինի, հավասար խաղի կայմանների վերաբերյալ վստահություն չլինի, հարկային, մաքսային եւ այլն։ Այդ իսկ պատճառով ես շատ բաց եմ, ավելին, մենք հստակ հայտարարել ենք իմ աշխատակազմի, օգնականների, խորհրդականների համարները, հասցեները, էլեկտրոնային հասցեները կան։ Թող տրամադրի ինֆորմացիան, մենք կարձագանք ենք։ Այս տեմպերով ի՞նչ։ Դուք ի՞նչ նկատի ունեք։ Այո, եթե մենք տնտեսության աճ ապահովենք, եթե մենք աշխատատեղեր ստեղծենք, եթե այստեղ գործ անելը, շուկան մեծացնելը, ինչի մասին, չգիտեմ, լսել եք, թե չէ, քիչ առաջ ներկայացնում ենք, համարում եմ հնարավոր։ Եթե դուք ինքներդ կառավարության ղեկինը համար կստացվի դա, այսքան աճ ապահովել 1 տարի անց։ Դա կստացվի, եթե նույնիսկ ես չլնեմ։ Եթե ճիշտ քայլենք։ Ինչպես տեսեք, մենք իրականում ունենք աճ, բավարարված ենք մենք այս աճով, թե չէ։ Մենք այսօր խնդիրներ ունենք, որի մասին խոսում ենք։ Ես նույնիսկ չգիտեմ այս հարցը, որը տալիս եք, ձեր կյանքը ինչով է լավացնելու կամ վատացնելու, ի՞նչն է փոխվելու ձեր կյանքի մեջ, էլի։ Դուք 4-րդ հարցն եք տալիս։ Разве с Россией вам без очереди? Нет, это была шутка. Нет, конечно, говорит же женщина. Насколько я понимаю, вопрос гражданской авиации должен решиться на государственном уровне. У нас в Волгоградской области проживает 100 тысяч армян. И у нас на сегодняшний день нет авиации прямой связи. Вопрос. Можно вопрос? Какой вопрос? Какой? Волгоград, Ереван. Когда будет потребность, бизнес на это отреагирует. Для этого мы здесь. Как мы можем развивать туризм России, Армении, если у нас нет авиации? А кто вам сказал, что нету? Сегодня авиация реагирует, если волгоградчане будут хотеть Волгоград, Тагил будет хотеть Тагил, Пермь будет хотеть Пермь. Мы что, должны обеспечивать рейсы всюду, что ли? Вы же должны понимать, что бизнес реагирует на те потоки, которые есть. Сегодня волгоградские потоки, если идут через Москву, через Киев, через другой город, как только потоки увеличатся, бизнес, если может заработать там, будьте спокойны, он заработает. А как мы будем развивать туризм с Армении, если у нас нет рейса? Я вам ответил. Я вам ответил на ваш вопрос. Поговорите с комитетом по туризму. Ինչի մասին։ Մենք ձեզ կներկայացնենք։ Մենք խոսելու ենք Հայաստանի վաղվաղորվա մասին, տեսլականի մասին, բիզնես ծրագրերի, կոնկրետ նախագծերի։ Շատ լավ, շնորհակալություն։